Հեղափոխության հաղթանակի հենց երկրորդ օրը մենք պետք է իլուր աշխարհի հայտարարեինք, թե մենք որ ճանապարհով ենք ընթանալու այսուհետ։ Պայքարում ենք, որ վերջապես մարտի 1-ի գործերը, սրանց արած զերծարարությունները, սրանց սպանությունները, սրանց ամեն ինչը բացվի։ Այդ ողորմելիներ, քանի հոգու գիտեք, որ իր կյանքից 20 տարի բռնադատված է եղել, որոնցից 18-ը մանդուակսոր։ Կան մի բան, նախագահի պաշտոնը միլիարդատեր արտառնալ հնարավոր չի, գեներալը դղյակ չի կարող ունենալ, վերջացավ, քննելու բան չկա։ Այսօր Plus ֆիլմ արտադրությունը ներկայացնում է Նարինե Մկրտչյանի և Արսեն Ազատյանի, նրա մասին, կամ թե ինչպես նա չվախեցավ արչից նոր ֆիլմը։ Ֆիլմի հիմքում Գյումրիում ռուս զինվորի կողմից կատարած ոչնչագործությունն է, որը ցնցեց ողջ հայ հանրությունը։ Իսկ մեր մասին աշխարհում ինչ որ մեկն իմացավ, այս ֆիլմը Խաչի արջև արժանապատվության մասին է։ Սատանան ուժ չունի։ Փետրվարի 14-ից դիտեք Լեմլի Գլենդել կինոթատրոնում։ Բարև ձեզ, դուք դիտում եք 30 րոպե ծրագիրը ANN-ի YouTube-յան ալիքի եթերում, այսօր մենք խոսելու ենք սահմանադրության փոփոխությունների մասին, և 30 րոպեի տաղավարում այս պահին իմ զրուցակիցն է ազգային առաջընթաց կուսակցության մամլոքարտուղար Հայ Գրիգորյանը, բարի երեկո, բարի Գրիգորյան, և շնորհակալություն հրավեր ընդունելու համար, և պարոն Գրիգորյան, ես գիտեմ, որ դուք իրավաբան եք մասնագիտությամբ, և այսօր բոլորը խոսում են թե ինչ է փոխվելու, բայց կոնկրետ չի ասում, թե ինչպես է դա արվելու։ Բոլորը գիտեն, որ Հրայր Թովմասյանից են ազատվելու այդ փոփոխության արդյունքում և մնացած դատավորներից, բայց թե ինչպես է արվում իրավական ընթացակարգ և այն, նախ կուզեմ մինչև ձեր քաղաքական դիրքորոշումը հայտնելը, կուզեմ իմանալ որպես իրավաբան, ինչպես է դա տեղի ունենում և ինչ ընթացակարգեր են ենթադրում։ Ուրեմն, որպես իրավաբան ասեմ, որ գործընթացը իրականացվում է սահմանադրության նախատեսված այն հոդվածով, որով որ ազգային ժողովը կարող է ցանկացած հարց ներկայացնել համաժողովրդական քվեարկության, այսինքն քաղաքացիների որոշմանը, ու այստեղ մենք երկու ոնց որ դրական եւ բացասականը կա այս նույն հարցի մեջ, դրականը նաեւ որ ողջունելի է, որ ազգային ժողովը քաղաքացիներին է տալիս հնարավորությունը որոշելու, քանի որ պետք է հաշվի առնենք, որ եթե ազգային ժողովը որոշեր, որ սահմանական դատարանի հին կազմի լիազորությունները դադարեցվի, դա կարող էր բազմաթիվ քաղաքական եւ իրավական քննադատական ազդեցություններ հետերակտորներ, թե միջազգային ասպարեզում, թե ներսում, որովհետեւ իշխանության մի թևը ըստ էության օրենսդիրը չէ, դադարեցնում է գործադիրի մի մարմնի լիազորությունները, դամար այդ առումով գտնում եմ ինքը ճիշտ է։ Դատական իշխանության բարձրագույն մարմիններից մեկն է, որտեղ մեկն էլ Վճռաբեկ դատարանն է, այդ մարմնի լիազորությունները։ Այդ իմաստով ինքը դրական ողջունելի է, բայց պետք է հաշվի առնենք, որ սահմանադրություն փոխելը ավելի լուրջ քաղաքական քայլ է, ոչ միայն իրավական, քան որոշակի մարդկանցից ազատվելը։ Այսինքն, եթե նայում ենք այդ տեսանկյունից, կա հին հռոմեական իրավունքի սկզբունքներից մեկը, որ օրենք չի ընդունվում որոշակի անհատների համար, մարդկանց համար, այսինքն օրենքները դա համընդհանուր կարգավորման հարցերն են դրվում հանրակրվեների եւ օրենքների, այսինքն օրենքը չի կարող լինել անհատական, այսինքն չի կարող ընդունվել օրենք որոշակի մարդկանց համար, այս իմաստով ինքը որոշակի քննադատության տեղ է տալիս, որից օգտվում են թե ասենք հին իշխանության ներկայացիչները եւ նրանց հետ փոխկապակցված, այսպես ասած, խոսելու իրավունք չունեցող, այսպես ասեմ, անձինք, եւ որից նաեւ օգտվում են իրականում քաղաքացիների մի մասը, որոնք արդարացիորեն ասում են, որ ինչ պետք է մարդկանց համար մենք գնանք հանրաքվեի, հիմա ասեմ, դրա համար դժվար է որոշակի հստակ խորհուրդ տալ կամ կոչ անել մարդկանց ինչ-որ մի ձևով վարվել, բայց ընդհանուր առմամբ հանրաքվեի ինստիտուտի զարգացումը, ես այդ տեսանկյունից եմ նայում, այդ ինստիտուտի զարգացման ուղղված քայլ եմ նայում, որ
կար վեճ երկու պետական բարձրագույն մարմինների միջև, ազգային ժողով եւ գործադիր, չէ, եւ դատական, եւ վերջում որոշեցին լուծումը տալ քաղաքացիներին, այդ իմաստով ես որպես ինքնիշխանության ժողովրդի իշխանության դրսևորման քայլ եմ նամ եւ երեւի ավելի շատ դրական եմ վերաբերվում, քան բացասական։ Այո, պարոն Գրիգորյան, կուզեի մեկնաբանեք, ասեմ, ի՞նչ կետ է փոխվում, օրինակ ի՞նչն է դրվել հանրակրթ։ Նայեք, եւ ի՞նչ պիտի որոշեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Ուրեմն այդ նախկին իշխանությունները, այսինքն համայնությունը ինքը ընդհանրապես այս գործող համայնությունը իմ անձնական կարծիքով ինքը լեգիտիմ չէ, որտեղ ընդունվել է Հանրակրթվեի կարգի խախտումը նախկինում Սերժ Սարգսյանի օրոք 15 թվականին եւ ընդհանրապես չէր արտահայտում ժողովրդի կամքը։ Հիմա այդ համայնության մեջ կան բազում հոդվածներ, բայց հիմա մեզ առաջարկում է գործող կառավարությունը մի հոդվածը ընդհանրապես ընդամենը փոխել, ու այդ մի հոդվածը հետեւյալի մասին է, որ նախկին կազմը, որը որ նշանակված էր սահմանական դատարանի, ընդունեցին սահմանություն եւ ասացին, տեսեք, մենք այսուհետ սահմանական դատարանի անդամները չեն լինելու ծմա, այլ լինելու են 12 տարով են նշանակվելու, բայց մեջը մի հատ անցումային կետ գրեցին, որը գրեցին, բայց այս գործող կազմը իր վրա չի տարածում այդ հոդված, այսինքն իրանք կոպիտ ասած ասել են, որ մենք շատ լավ սահմանություն ենք գրում, այդ սահմանությունը կգործի այսինչ օրվանից, բայց մի հատ բացառություն են գրել, որ բայց այս կազմը, այսինքն Հրանտ Թոմասյան գումարած այն մյուս դատավորների մի մասը, այն նրան կպաշտպանեն միջև ինձ իրանց ծմա կարգավիճակը կպահպանվի, այսինքն։ Հիմա հանրակրթվի ադրվելու հետևյալ հարցը, այդ անցումային կետը անվավեր ճանաչել, այսինքն այն կազմը, որը որ նշանակվել է սահմանադրության փոփոխություններից առաջ ու սահմանությունը չեն թողում, որ իր վրա տրածվի, այդ կետը անվավեր ենք ոնց կոպիտ ասած ճանաչելու, այսինքն մենք ասելու ենք, որ սահմանությունը ուժի մեջ համատում այնպես ինչպես կա այս պահից, այսինքն հին անդամներ դուք ազատված եք, նոր անդամները կնշանակվեն 12 տարով եւ այսօր 12 տարին մեկ կփոփոխվեն, այսինքն ընդհանրապես մենք փոխում ենք ընդհանցակարգային նշանակման հետ կապված կարգ, բայց որը ունի իրավաբանորեն, բայց քաղաքական իմաստով մենք փոխում ենք սահմանական դատարանի 5 կազմը, որը որ դրական քայլ է, բնականաբար, այսինքն դրանից հետո նոր սահմանական դատարանի անդամներ կնշանակվեն եւ ընտրվի նախագահ։ Այո, հասկանալի։ Շատ լավ։ Հիմա ձեր կուսակցությանը գանք։ Այո։ Դուք ունեք արդեն դիրքորոշում այս փոփոխությանը։ Այո, մենք արտահայտել ենք դիրքորոշումը, մենք ասել ենք շատ հակիրճ եթե ներկայացնեմ հայտարարությունը, մենք ասել ենք, որ ինքը փոփոխությունը ուշացած է, ինքը փոփոխությունը թերի է, այդ փոփոխությունը շատ սահմանափակ է, որտեվ կան բազմաթիվ այլ բաներ փոփոխելու, բայց որպես այդպեսի, եթե մենք վերանանք բոլոր բացասական բաներից, այլ պատասխանենք այո կամ ոչ, մենք ուզում ենք փոխենք սահմանական դատարանի կազմը, բնականաբար մեր դիրքորոշումը այո է, այսինքն մենք կողմ ենք, որ այդ քայլը արվի։ Ուղղակի մենք ասում ենք, սա հեղափոխության ժամանակ արդեն կառավարությանը տրված էր լեգիտիմության բարձր քվե, այսինքն հանրակրթվեի նման մի բան էր, չէ՞, ընտրությունները, որտեղ տվել էինք վստահության քվե։ Մենք այդ քվեն մենք չենք համարում, որ այս 1.5 տարին օգտագործվել է իր ամբողջ ծավալով, եւ այս երկրորդ անգամ էլի ժողովրդին հրավիրել ընտրատեղամասեր, որպեսզի ստանա էլի որոշակի բան, մեր կարծիքով դա կարող էր լուծվել, որ դա չի լուծվել, դա վկայում է այդ կառավարության ոչ մասնագիտական, ոչ արագ, ոչ պրոֆեսիոնալ գործելու մասին։ Այստեղ է մեր բացասական ոնց որ երանգը հաղորդվում մեր այոյին, այսինքն մենք ասում ենք, այո, էլա մի անգամ էլ տանք ձեզ այոյի քվե, մի անգամ էլ հաստատենք, որ դուք եք վայելում վստահությունը բանի, բայց արեք փոփոխություն, այսինքն միթե մենակ սահմանական դատարանն ա մնացել հին ժառանգություն հնից, չէ՞, մենք ունենք նաև հետույն կենտրոնական տրական հանձնաժողովի բոլոր անդամները հին նշանակված մարդիկ են, նույն վճռաբեկ դատարանի դատավորները կամ այլ դատարանի դատավորները, բոլորը նույն մարդիկ են, այսինքն ո՞նց դու կարող ես բարեփոխում անվանել դատական մարմիններից միայն մեկի սահմանական դատարանի փոփոխություն, այսինքն մենք ուզում ենք նաև ասենք այո, բայց ուզում ենք ասենք իշխանություն, սա երևի թե կլինի վերջի անգամը, որ մենք անվերապա աջակցություն կհայտենք, որովհետև եթե սա բացահայտվի հետո, մի քանի ամիս հետո կամ տարի հետո, պարզվի, որ սա ողջ նպատակն էր միայն իշխանության համար բարե համբույր մարդկանց բերել դատարան, այսինքն սահմանական դատարանը դառնալու իշ կազմը փոխել մենակ անհատների համար, ապա դա շատ ցավալի իրողություն կլինի ու շատ մարդիկ կլինեն բարոյապես հուսահատված, հուսալքված եւ հիասթափված այս իշխանությունը, այսինքն ես չեմ ուզում հավատալ, որ դա դրա համար է, դրա համար էլ ասում եմ սխալ կլինի ասել ոչ, ճիշտը այո ասելն է, բայց այս բոլոր բաները մտքում ունենալով եւ պահանջելով ամեն օր իշխանությունից, որպեսզի ավելի
արմատական փոփոխություններ արվի սահմանության մեջ, ու ի դեպ մենք սահմանության ամբողջական տարբերակ փոփոխությունների դրա մասին խոսենք մեր նախորդ հաղորդման մեջ, այդ մասին խոսել ենք, որ դուք առանձին այսպես նախագծ եք ներկայացրել, արձագանքների մասին խոսենք, բայց մինչ այդ հիմա տեսեք ինչ է կատարվում, շատերը այն կարծիքին են, որ սա իշխանության վստահության հարաքվե է, այդպիսի խնդիր ունի իշխանությունը, այսինքն այսօր վստահության պակաս կամ եւ այլն, ինչ խնդիր է լուծում, տեսեք Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ես չեմ համագործակցելու նախկին կոռումպացված ռեժիմի եւ այլ եւ այլ, Հրաչ Թովմասյանը ուզում էր ինձ կաշառել եւ այլ եւ այլ, հիմա թեև միգուցե այդպես է, բայց ինչ խնդիր է, ինչի է ուզում ազատվել Հրաչ Թովմասյանից եւ մյուսներից այսօրվա իշխանությունը, նայեք ես բնականաբար չեմ տիրապետում ամբողջ ներքին ինֆորմացիան, չէ, եթե ձեր կարծիքն ուզո, եթե այնտեղ կամ Մուկուչյանը դուք ասացիք, Հունան Պողոսյանը, ամբողջ համակարգի երևի կեսից ավելին նախկին իշխանությունների այդ ռեժիմի ծառայողներն են, որոնք պահպանվել են, հիմա ինչու միայն Հրաչ Թովմասյանը, եթե փոխում ենք, բերեք փոխին, բոլորին փոխեք, ճիշտ է, ձեր հարցադրումները դրամաբանական են, իմ մոտ էլ են առաջանում այդ հարցադրումները, բնականաբար այդ արդարացումը կամ հիմնավորումը համոզիչ չի, այսինքն որ երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, ես չեմ ուզում համագործակցեմ որևէ հին բանը, դա արդեն ինքնըստինքյան ցիծաղելի հիմնավորում է, որովհետև ունենք ապացուցված բազմաթիվ փաստեր, որտեղ համագործակցությունը տեղի է ունենում, իդեմս թե նախկին ոստիկանապետի թե Օսիպյանի այն ժամանակ, երբ որ հետո ազատվեց, թե Տիգրան Մուկուչյանի կենտրոնական հանձնաժողովը, թե դատական համակարգի, թե ոստիկանական, թե տեղական ինքնակառավարման, մենք գիտենք, որ գյուղապետերի 90%-ը նորից նոր մարտիկ է, վիճակագրության վարչություն, որը թվերն են ներկայացնում, կենտրոնական բանկ, չէ՞, այո, հանրային հեռուստաընկերություն, ամեն ինչը իրականում 80%-ով պահպանված է, դուք ճիշտ եք, եւ այդ բացատրությունը ինչ չի թվում, որ կա հիմա ստեղ, կա, ես կարող եմ ենթադրություններ անել, որ մի տարբերակը նա է, որ Հրաչ Թովմասյանը ունի որոշակի խնդիրներ այս իշխանության հետ, այսինքն այնց խնդիրներ, որոնց մասին մենք չգիտենք, կամ իր հետ զուտ ինչ որ պատճառներից ելնելով, կարող է լինել անձնականից միջև գաղափարական, եթե ասեմ, ինչ որ պատճառներով չունեն ընդհանուր եզրեր, որպեսզի այդ համակցը շարունակի, այսինքն ես չեմ ուզում ոչ մի ձևով ներկայացնել, որ Հրաչ Թովմասյանը ինչ որ սկզբունքային է կամ տարբերվում է մյուսներից, ովքեր համագործակցում են, օրինակ քան Տիգրան Մուկուչյանը, բայց իմ կար, որովհետև ինքը շատ հանգիստ ծառայել է Սերժ Սարգսյանին ու այս համանցնը ինքնագրել իր համար, ուղղակի քանի որ մենք ինֆորմացիան չունենք ամբողջովին, ու կարծում էական էլ չի այդ հարցի պատասխանը, թե ինչի ուզում անի ժողովրդի համար, սա այո կարող է համարվել լեգիտիմությունը նորից ստուգելու միջոց, այսինքն ժողովուրդը տա իր նորից քվեն այն տարբերակին, որը որ իշխանությունները ցանկանում են ստանալ, եւ դրանով աջակցել նրանց, բայց ես չեմ կարծում, որ իրավական տարբերակ չկա, այսինքն ես համոզված եմ, որ կար այլ տարբերակ, եթե հարցը խնդիրը դրված է այդ կազմից ազատվելու, չկար այլ տարբերակ, ես կարծում եմ, որ կար, իսկ այն օրենքը, որ ընդունել էին կենսաթոշակի ուղարկելու միջոցով, դա շատ թույլ իրավական օրինական կաշառքի, հա, օրինական կաշառքի օրինագիծը, իմ կարծիքով դա շատ թույլ իրավական քայլ էր, իրականում կան ավելի լուրջ, ու ավելի լուրջը ուսումնասիրվում էր, հետազոտվում էր, ու իրավապահները ասում էին, որ կա չարաշահումներ Հրաչ Թովմասյանի վրա, ուղղակի իրանք չկարողացան այդ ճանապարով գնալ, ես չգիտեմ, իրականում տարբեր վարկածներ կան, բայց էական չի, այս պահին դուք մի երկու վարկած ասի, կա նաև երրորդը, որի մասին սոցիալական ցանցերում խոսում են, որ եւ ուզում ձեզ հարցնել, հնարավոր է, որ կա այնպիսի հարց ապագայում, կարող է լինել այնպիսի հարց, որի դեպքում վստահելի սահմանադրական դատարանը կամ կառավարելի սահմանադրական դատարանը անհրաժեշտություն է լինելու, օրինակ Արցախի հարց, տեսականորեն հնարավոր է, ես ուղղակի ավելի լայն կասեմ, ոչ թե ինչ որ Արցախի հարց, այլ սահմանական դատարանը այն մարմինն է, որը կարող է ազգային ժողովի ընդունած օրենքները ճանաչել հակասահմանադրական, այսինքն ըստ էության ինքը ունի ուժեղ հակակշռման հնարավորություն, եվ ըստայության այդ գործառույթը կարող է օգտագործել տարբեր հարցերով, այդ թվում Արցախի հարցով, չնայած ես չեմ կարծում, որ Արցախի հարցով ընդունվելու է օրենք, որը դրվելու էր քվեարկության ազգային ժողովում եւ հետո գարսամ, այսինքն ես իրավաբանորեն քիչ եմ պատկերացնում, որ կարող են ընդունվել հանրաքվեի դնելու որոշում, չէ, նույնպես չեմ կարծում, որտեղ ինձ թվում է Արցախի հարցը, ինչքան ես այդ գործընթացին նայել եմ դեռ տարիներ առաջ ու միջև, հիմա ինքը գնում է որպես
միջպետական մակարդակով կարգավորվող հարց, ընդեղ կա Միսկի խումբ եւ այլն, այսինքն ես չեմ կարծում, որ ինչ-որ մի օր կգա, որ մենք կունենանք հանրաքվե, որտեղ լինի, գիտեք, հողերը տալու կամ հողերը ստանալու կամ պարտադիր չէ նման ձևակերպում լինի։ Հասկանալի է, բայց ուզում ասեմ, մի քիչ դժվար եմ պատկերացնում, որ այդ հարցը գա ու այդ հարցում սակայն դատարանը ինչ որ մեծ անելիք է ունենալու այդ պահին, որովհետև զուտ այդ կարծիքը չեմ քիսում, բայց տեսականորեն կարող ենել։ Նա շատ լավ, հիմա ձեր կուսակցությունը մասնակցելու է Քարոզ արշավին, մեկ ու կես ամիս հետո հանրաքվեն է նշանակված, եւ ինչ եք ասելու հիմա, արդեն ձևավորվել են ԱՅՈ-ի եւ ոչի կենտրոններ, ոչի նախկիններն են, ընդ որում հետո կհարցնեմ ձեզ ձեր գնահատական այդ ոչին, արդյոք դա ԱՅՈ-ին օգնել չի, երբ որ նախկիններն են այդ մասին խոսում, բայց դուք ինչ եք ասում։ Ես կարծում եմ, որ այդ սև սպիտակ բաժանումը կամ հիմա ԱՅՈ ոչի բաժանումը էլի չի ծառայելու այն նպատակին, որը որ պետք է իշխանությունը ծառայի, դրա համար մենք էլի ինչպես որ ընտրությունների ժամանակ էինք մեր մենք որ թեգրել այդ ոսկե միջինի տարբերակը, այսինքն մենք կոնկրետ ասում ենք սրանք սև են, սրանք սենց են, բայց կա ինչ որ մենք մեր գործնության ամբողջ նպատակն է նրբերանգները ցույց տալ քաղաքացիներին եւ ավելի շատ կրթել, որով այդ տվյալ հարցի մասին բարձրացնել իրավական գիտակցությունը, մեր նպատակը ստեյության դա է։ Այդ պատճառով մենք չենք լինելու հատուկ ինչ որ ԱՅՈ-ի կամ ոչի քարոշչություն անում։ Իվերջո ի՞նչ է կոչ անելու ձեզ։ Մենք կոչ ենք անելու, որ համանդրությունը ԱՅՈ ասելու հետ մեկտեղ, եթե դուք որոշեք գնաք ասեք ԱՅՈ, դրա հետ մեկտեղ դուք հասկանաք, որ մի քանի ամիս հետո դուք ունեք ակնկալիք, որպեսզի համանդրությունը ավելի լայն ֆորմատով փոփոխման ենթարկվի, որովհետև եթե դուք գնում եք փոփոխում եք համանդրության մի կետը, որը իշխանության մի մարմինն է, դուք չեք կարող համանդրությունը մի ամբողջ համակարգի, դուք չեք կարող իրամեջ մի կետ փոխելով բալանսավորումը պահել, այսինքն եթե դուք մի կետը փոխեցիք, լավացրեցիք, նշանակում է մյուս վատ կետերը, որ մնացել են, իրանք արդեն իրար հետ չեն կարողան աշխատել, այսինքն մենք քարոզելու ենք հենց այդ, այսինքն մենք միայն տենց չոր չեն քարոզելու ԱՅՈ, մենք ասելու ենք, որ ոչի դեպքում մենք ուղղակի երևի ավելի շատ կանենք քարոշչություն, որ ոչը ինչի կբերի, եթե դուք ոչ ասեք, այս կազմը մնալու է, այսինքն դա մեզ ոչ, այսինքն այստեղ ասենք ասեմ քաղաքացիները երկընտրակի առաջ են, իրանք կամ պետք է ընտրեն շատ վատ ոչը կամ ոչ այնքան լավ ԱՅՈ, կամ էլ բոյկոտեն, կամ էլ պետք է բոյկոտեն, բայց իրականում բոյկոտելը ի վերջո ավելի շատ ոչին է օգնում, քան ԱՅՈ-ին, որովհետև սամ հանրակրեն կարծած կան անում, այո, բայց մի կոմիցիան միգուցե ստիպում է իշխանություններին գնալ ընդհանուր համանդրության փոփոխության, եւ ոչ թե իդեպ կարծիք է հնչում, եւ ես կիսում եմ այդ կարծիքը, որ ենթադրենք ԱՅՈ-ն հաղթեց, դրանով օրինականացվում է, լեգիտիմացվում է այն համանդրությունը, որը կեղծվել է Սերժ Սարգսյան, կարվել է Սերժ Սարգսյանի հակով, կեղծումներով է անցել, եւ մինչեւ հիմա կասկածի տակ է, դրանով օրինականացվում է, այսինքն լեգիտիմացվում է, այսուհետ ասում ենք, որ ժողովուրդն ընտրել, ոչ թե Սերժ Սարգսյանը։ Դա ես այդքան էլ համաձայն չեմ լի, որտեղ նայեք, մենք բոլորս ովքեր մասնակցեցին ընտրություններին այս 2018 թվականի, չէ՞, բոլոր կուսակցությունները, ըստ էության մասնակցեցինք 5 համանդրությամբ Սերժի եւ Սերժ Սարգսյանի գրած ընտրական օրենսգրքով եւ Սերժ Սարգսյանի նշանակած ընտրական հանձնաժողովով, այսինքն եթե տենց նայենք, մենք արդեն գնացել մասնակցել ենք, եւ ըստ էության, եթե դրա անունը դնենք լեգիտիմացում, լեգիտիմացիան այսօր ով որ խոսում է հանրաքվեով լեգիտիմացնում է համանդրությունը, եթե այդ մարդը մասնակցել է ընտրություններին, այդ կուսակցությունը, ինքը արդեն լեգիտիմացրել է իր պատկերացումով դա։ Ես չեմ կարծում, որ ընտրություններին մասնակցելը 2018 թվականին լեգիտիմացնում էինք համանդրությունը, որովհետեւ մեր սամեր նախընտրական խոստումներից կամ ծրագրային կետերից ամենակարևորը հենց համանցան փոփոխություններ։ Ու նաև հիմա, եթե գնանք հանրաքվեին, ասենք, այո, բայց մենք միշտ պահանջենք, այսինքն մեր հանրային պահանջը միշտ շարունակի մնալ, որ համանցան փոփոխություն, կենտրոնական հաշվարկ։ Այո, բայց տեսեք, հաղքին ծախսա, չէ՞, այդ հանրաքվեին։ Տես չի, որ ամենամիս կարող ենք հանրաքվի, այնուհետև բերեք մի հատ հրայրից ազատվենք, հետո նորմալ հանրաքվե կանենք։ Եվ իշխանությունը չի էլ ուզում հանրաքվի անել։ Հիմա ոնց ստիպեք։ Ճիշտ է, իհարկե ցանկալի կլիներ, որ այս մեկը փոխեն համակարգը։ Այո, որին իդեպ դեմ էր։ Ցանկալի կլիներ, որ այս մեկը կես տարին օգտագործվեր արդյունավետ, ու մենք հիմա ունենայինք նոր համանդրության նախագիծ, դրված հարակվի, որից կետերից մեկը կլիներ, հայրենի քաղաքացիներ ազատվում են նաև համանդրական դատարանի 5 կազմից, ընտրական հանձնաժողովի 5 կազմից եւ այլն եւ այլն։ Բայց քանի որ դա չնենք, մենք պետք է կատարենք ՎԱՏ-ի ու ավելի ՎԱՏ-ի ընտրություն, ինչպես որ դա եղավ 18 թվականի խորհրդանական ընտրությունը, երբ որ ասում էին, կամ պետք է ընտրես իմ քայլդաշին կամ ՀՀԿ-ն ա գալու, այսինքն
միջանկյալ կար սև ու սպիտակ, միջանկյալ երանգ չկար, մենք որպես կուսակցություն, նորաստեղ կուսակցություն, ուզում ենք հենց այդ երանգներից մեկը լինեինք ու մեր նման էլի կային կուսակցություններ, որ հիմա կարծես թե ձեր կուսակցությունը եւ մյուս կուսակցությունները այսպես շատ երկու քարի արանքում են, որովհետեւ ՀՀԿ-ն ասում է ոչ, իմ կարծիքով օգնում է ԱՅՈ-ին, քանի որ իրենք գիտեն, իրենք բոբոներն են, իրենք ինչ ասացին, եթե նույնը ասես, ուրեմն դու ես սև, կամ ասեն դու ստիված պիտի գնաս այո քվեարկես։ Հիմա երրորդ կարծիքը, ինչպես դրսևորել, որպեսի այսպես չհարցակվեն ու չասեն, որ գիտեք ինչ դուք սև եք կամ։ Կարծում եմ մենք փորձել ենք հենց այդ նաև դրամաբանության մեջ, փորձել ենք այնպիսի դիրքորոշում բռնենք, որ այսինքն մենք պետքա չեն կարող խուսափել պատասխանից, քաղաքացին ուզում է լսի այո թե ոչ, հա, մեր դիրքորոշումը մենք ասել ենք, որ մեր դիրքորոշումը այո է, բայց նաև ասել ենք այդ այոն մեծ ավանսով տրված, երկրորդ անգամ տրված վստահության քվեի, այսինքն սա էլ սրանից հետո սա վերջի վստահության քվենա, որ մենք տալիս ենք իշխանության, մենք սա տալիս ենք պայմանով, ճիշտ է, նույն բանը մենք ասել էինք ընտրությունների ժամանակ էլ, անցել է 1.5 տարի, բայց կարծում եմ, եթե սա հիմա այն մարդկանց այն մասը, որ հիմա տա ավանսով նորից քվե վստահության, ինքը ու եթե հուսախափի, ինքը մյուս ընտրություններին էլ ձայն չի տա իմ քայլն, այսինքն ինձ թվում է իմ քայլը պետք է ուղղակի հասկանա քաղաքականային պատասխանությունը, որով ինքը դու երկրորդ անգամ ոնց որ վարկ ես ուզում, առաջի վարկը չփակած, երկրորդ անգամ նորից վարկ ես ուզում նույն գործողությունը կատարելու համար, դրա համար ինձ թվում է, որ իրանք ավելի շատ պետք է քաղաքական էտի հասկանան պատասխանությունը, ու դրա հետևանքը կլինի քաղաքական, այսինքն եթե սրանից հետո չարվի սահմանադրական փոփոխությունը, չարվեն այդ արմատական բարեփոխումները, այլ մենակ ասֆալտի ճանապարհներ արվեն ու սուտ հայտարարություններ արվեն, որ այս ինքնաթիռը արդեն 40 եվրոյով է թռնում ստեղ, ու մենք կարող ենք 40 եվրով թռնենք, այդ կարգի եթե բարեփոխումներով շարունակեն միջև իրանց ժամանակի ավարտը, ես կարծում եմ, որ իրանց քաղաքական կշիռը ահագին կընկնի միջև այս ընդրկությունը։ Այո, բայց ես ուրիշ բաներ եմ լսել տարբերակ, որը որպես կարծիք կարող են, կարող է որ իշխանությունները չեն կարող ազատվել Հրանտ Թոմասյանից, իրանք տեսնում են, որ անելանելի վիճակ է, իրանք դնում են հանրաքվեի, ըստ էության եթե հանրաքվեն անցնի կամ չանցնի իշխանության համար մի մեկ կլինի, եթե չանցնի, իրանք ասեն ժողովուրդը չեկավ, չտվեց, մենք ինչ անենք, ժողովրդավարական երկրում ենք ապրում, այսինքն մենք բան չունենք անելու, իսկ եթե անցնի ասեն մենք ինչ անենք, ժողովուրդը ասեց այո, մենք էլ փոխում ենք, մենք չենք, այսինքն մենք որևէ անօրինական բան չկա, բայց դա ուրիշ բան է, հետաքրքիր այն բոլոր հարցերում, որոնք իշխանություններին ասում են արեք ամեն ինչը օրենքի սահմաններում, կամ նաև եթե ոնց որ պետք է ըստ հեղափոխական անհրաժեշտության կատարեք այս բարեփոխումները, միշտ իշխանական թևը ասում է մենք ամեն ինչ ամեն օրենքի սահմաններում, օրինակ Սերժ Սարգսյանը, որ հիմա դատված չէ, մինչև հիմա չեն օգտագործում հեղափոխում բանը, այ հետո եմ ուզում ասեմ, այսինքն եթե թեկուզ եւ թավշա, այո, եթե որն է դա, եթե մենք գործում ենք լրիվ օրինականության սկզբունքում, իսկ այդ օրենքները գրվել են նախորդ համակարգի պայմաններում, ուրեմն բարի եղեք, դե հարգեք նաև այս գրված օրենքը ու փորձեք այդ օրենքի սահմաններում, այսինքն ուզեմ ասեմ, որ իշխանությունը ցույց է տալի ոչ սկզբունքային, ընտրողական մոտեցում հարցերի նկատմամբ, եւ նույն փաստարկը, եթե մենք վերցնենք իրաց փաստարկը օգտագործենք, օրինակ ինչի Սերժ Սարգսյանը այսօր դատված չի, իմ քայլը խմբակցությունը չի կարա բացատրի, որտեվ կասի օրենքի սահմաններում իրավապահ մարմինները ամեն ինչ փորձում են անել, եկեք ցուցմունք տվեք, եթե փաստեր ունեն, այդպես կասեն, իսկ Հրանտ Թոմասյանի դեպքում իրանք փաստեր ունեն եւ գործը հասցնում են նույնիսկ հանրաքվեի, այդ է խնդիրը, այո, մի շատ հետաքրքիր առաջարկ հնչեց Հայաստանում այդպիսի մի շարժում, կոչվում է համահայկական ազգային համաձայնություն, տարբեր կուսակցություններ, հասարակական կազմակերպություններ, իրանք առաջարկում են բացել 2015 թվականի այդ հանրաքվեի քվեատուփերը, բոլորը խոսում են, որ կեղծիկներ կա եւ այլն, հիմա իրանք առաջարկում են բացեք, վերահաշվար կանեք եւ կեղծիկները բացեք, տեսնենք դուք ինչ կարծիք ունեք, ասենք կգնա իշխանությունը դրան, դե բնականաբար 1% հնարավորություն չեմ համարում, որ իշխանությունը տես բան կանի, ինչու, որովհետեւ եթե ոնց ասեմ, ասենք Հայաստանում երևի դպրոցական 3 տարեկան, 3-րդ դասանի աշակերտին եթե հարցնես Տիգրան Մուկուչյանը ընտրությունները կեղծելա թե չէ, կասեն հա, ասենք ես չեմ կարծում Նիկոլ Փաշինյանը աշխարհից կտրված քաղաքական գործիչ է, ինքն էլ ասում, ինքն էլ ասել դա տարիների ընթացքում, իր ակուսակցությունից մարդիկ կան, որոնք երիտասարդ են իհարկե, բայց իրանք շատ լավ դիրապետում են Հրանտ Թովմասյանի կեղծիկներին, այն մյուսի, այն մյուսի, այն մյուսի, որ պետքա, ասինքն չէ,
երբ որ ելույթ են ունենում, քաղաքական ելույթները մենք լսում ենք, բայց իմ համար զարմանալի է, որ վերջին 1.5 տարին ինչ ազգային ժողովը ձևավորվել է, ես մի անգամ ազգային ժողովի ամբիոնից չեմ լսել, որ մի հատ իմ քայլական ասի Սերժ Սարգսյանը ընդդրությունակերտեց կամ Տիգրան Մկուչյանը ընդդրությունակերտեց։ Իսկ եթե այդ մարդիկ ապրել են այդ իրականության մեջ, որտեղ մանկապարտեզի մակարդակով բոլորը գիտեն, որ ընդդրությունակերտեց, արդյոք դա նշանակում է, որ այդ կեղծիկները վերաբերում են նաև ելքդաշինքին։ Իհարկե, չի բացառվում, իհարկե։ Չէ, հիշում եք, որ խոսակցություններ կային, որ երբ որ ձևավորվեց այդ դաշինքը Լուսավոր Հայաստանի ու Նիկոլ Փաշինյանի միջև, նախ իրանք իրար հակադիր բևեռներ էին, բայց իրանք միավորվեցին ու խոսակցությունների ժամանակ եկար, որ զորամասերում, որոշակի զորամասերում հրահանգվելա քվեարկել այդ դաշինքի օգտին։ Այսինքն, ստեղ խոսքը գնում է նաև այդ 15 թվի ընդդրումները բացելու եւ բան մասին, դա այնքան ոնց ասեմ, ան իրական պահանջ է, այնպես բան ասել այս իշխանությանը, որ դրան ապացուցելու կարիք չկա, որ այդ ընդդրումը կեղծվելա, որովհետեւ մենք հիշում ենք այդ ցույցերը 15 թվականի շարժումը, որոնց ես եւս մասնակցել եմ, ես հիշում եմ, որ 15 թվականին Նիկոլ Փաշինյանը ասում էր սահմանադրական հարակվեն կեղծորակարգ, եթե սահմանական հարակվեն կեղծորակարգա, այդ մարդը չի բացելու սահմանադրության հարակվեի արդյունքները ու ապացուցի ինչ-որ բան, որը ինքը շատ լավ, մեզանից լավ գիտի ու որի հիման վրա ինքը հետո ազգային ժողովում ելք կա դաշինքի միջոցով անցավ ազգային ժողով։ Այսինքն դա դրան հետ գնալը, իմաց ես սուղակի ավելի շատ կենտրոնանում եմ ապագայի վրա եւ փորձում եմ դրականը փորձել ներկայացնել, որ ուղղակի մարդկանց մոտ ինչ-որ դրական հույս տինի, որ այո, այս բանը, եթե լավ հիմա էլ տանք այդ քվեն, բայց գոնե մենք մի այս տարվա մեջ 20 թվականի ընթացքում մենք պետք է տեսնենք սահմանադրության փոփոխությունը, պետք է տեսնենք բարեփոխումներ, որոնք չենք տեսել այս 1.5 տարի։ Բարեփոխում, այսինքն արմատական փոփոխություն հանրային հասարակական կյանքում, ոչ թե ոնց ասեմ, ոչ թե նյութական ինչ որ փոփոխություններ, աշխատավարձի 10% աճ կամ որոշակի պաշտոններից մարդկանց ազատում կամ անհատական որոշակի մարդկանց դատավորություններ, որը պետք է լինի կոմպլեքս։ Իդեպ դուք առաջարկում եք համակարգը փոխել, ճիշտ է։ Մեր հեռուստադիտողներից կամ հետևորդներից շատերը տեղյակ են մեր նախորդ հանդիպումների, եթե հիշում եք, ձեր կուսակցությունը առաջադրել էր, այսինքն առաջարկում էր սահմանադրության նոր տարբերակ, եւ այն տեղադրված էր ձեր կայքում։ Ինչ որ արձագանք, դուք դիմել եք նաեւ իշխանություններին, չէ՞։ Այո, այդ փաթեթը ներկայացվել է, հետաքրքիր է նաեւ, որ այդ մեր գործընթացը ոչ որևէ ձևով չլուսաբանվեց պետական մեդիայով, ու ես կարող եմ շարունակել պնդել, որ ինչպես մեդիան կար նախկինում պետական վերահսկող, նույնն էլ հիմա կա, այսինքն դա էլ է մի ոլորտը, որը պետք է բարեփոխվի, այդ ոլորտը։ Դուք նկատում եք հանրային հեռուստատեսություն, ռադիո։ Ոչ միայն հանրային, նաև ինտերնետային մեդիան եւ այլն, բոլորը, այսինքն Հայաստանում չկա ազատ մեդիա կոչված երևույթը, որովհետեւ ամեն մարդ, ով որ ունի Հայաստանի քաղաքականությունը, ասենց հա, քաղաքական կեսը Միշիկի ձեռնա, չէ՞, այս կեսը Քոչարանինն է։ Այո, հենց այդ մասը իշխանության է, հանրայինն էլ։ Միջնաստել ծառայում է ինչ-որ այդ շահերին, այսինքն Հայաստանում, որ ասում են քաղաքականությամբ պետք է զբաղվես, եթե ունես հանք, եթե ունես մեդիա, նոր կարող ես մտնել քաղաքաց։ Հիմա դասական իմաստով Հայաստանում այդ վիճակն է։ Մեր այդ համանդրական նախաձեռնությունը իրականում ոչ մի արձագանքի չարժանացավ իշխանության կողմից, բայց որոշակի ազգային ժողովի պատգամավորներ տարբեր խմբակցություններից օգտագործում են իրա մեջի լավագույն մտքերը, որպես ներկայացում են իրենց սեփական նախաձեռնությունը։ Օրինակ կարող եք բերել մեկը։ Հա, օրինակ Լուսավորի Մարությանը Էդմոնը, որ մենք անձնամասնության նախագծում ասում ենք համանական դատան թափպես իմաստ չունի, պետքա ինքը վճռաբեկ դատանի հետ միավորվի դառնա գերագույն դատարան։ Այսինքն մենք հիմա ենք դապնդում, այս փոփոխություն տեղը կարող է լինել այդպիսի փոփոխություն, որ երկու դատաները։ Ամեն անգամ լուծարվելու էր։ Երկուսն են կլուծարվեին, կնշանակի կնեկեիք նոր կազմ, մեզ պետք չի 10 հոգի, 11 հոգի այնտեղ անդամա, 9 հոգի այնտեղ կարծեմ, ընդհանուր իրավիճակ կարող է 7-8-9 հոգանոց մի հատ դատարան լինի, որը որ լուծի թե համանդրական հարցերը, թե ընդհանուր վճռաբեկության կարգով լուծվող գործերը։ Այսինքն տարբեր ձևերով կարելի էր ազատվել Հրայր Թովմասյանից, եթե դա էր խնդիրը։ Կարելի էր ազատվել, եթե ցանկություն լիներ համակարգ փոխելու։ Պաստորն կարող ենք արձանագրել, որ այսօրվա իշխանությունը որևէ ցանկություն չունի փոխելու այն համակարգը, որը ստեղծել է Սերժ Սարգսյանը։ Այո, կարող ենք ասել արդնաբազան այն մակարդակով, որով որ մենք հիմա զրուցում ենք, արդնաբազան այդ մակարդակով, այդ խորությամբ չունի։ Եթե այդ փոփոխությունը, օրինակ այսօր կարդացի, որ կա ոստիկանության բարեփոխման չոր հայացակարգը շրջանառվում, դա էլ է բարեփոխում, չգիտենք ինչքան կլինի, բայց դա այդ աշճանի համակարգային փոփոխություն չի, ինչքան մենք ինչ մասին որ խոսում ենք, այսինքն այդ համանդրության տեսանկյունից, այդ իմաստով
Օրինակ ես անկյունակարային փոփոխություն եմ համարում, որ ընդհանրապես Հայաստանում որևէ պաշտոն անդրովի, այսինքն ազգային ժողովի պատգամավոր, թե նշանակովի նախարար, թե գյուղապետ եւ այլ, այդ պաշտները պետք է լինեն ընդհանրապես մի անգամի, այսինքն երկու անգամ չպետք է լինի մարդը ոչ թե երկու անգամից ավել, այլ երկու անգամ, այսինքն մի անգամ լինի ընտրովի պաշտոնի մասն, ընտրովի եւ նույնն էլ նախարարը, որովհետեւ ես չեմ կարծում, որ մենք չունենք այդքան կադրեր, որ 4 տարի մեկ կարողանան նոր նույն մարտի կրնեն։ Իսկ դա կբացառեր այդ մարդկանց, այն մարդկանց մուտքը քաղաքացուն, ովքեր այդտեղ մտնում են, որտեղ եթե նայեք իրականում բանի մաս պրոֆեսիոնալ մարտիկ, ովքեր ունեն քիչ թե շատ ֆինանսական հնարություն, իրանք չեն ձգտի մտնեն քաղաքացուն, եթե չլինի մեջ այնյութական գրավչություն։ Այո, ճիշտ եք։ Նիկոլ Փաշինյանը կոչ արեց Ստուրքայությանը ապրիլի 5-ին գալ Հայաստան եւ մասնակցել ընտրությանը։ Ձեր կարծիքով Սփյուռքը կարձագանքի է դա։ Ես մի հակադարձ կոչով կդիմեմ Նիկոլ Փաշինյանին ու այդ ընդհանրապես քաղաքական իշխանությանը, որ իրանք դրա փոխարեն կոչեր անելու փոխարեն ավելովա վերականգնեն Սփյուռքում բնակվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրելու եւ ընտրվելու իրավունքը, որևէ մեկը իրավունք չի տվել որևէ իշխանության Հայաստանի սահմանափակելու ինքնիշխան ժողովրդի, որի մի մասը այն մարդիկ են, ովքեր դրսում են ապրում կամ աշխատում կամ սովորում, իրանց ընտրելու իրավունքը որևէ մեկը պարտավոր չի գնել մի քանի 100 կամ նույնիսկ 1000 դոլարի հասնող տոմս ու գա Հայաստան, որպեսզի քվեարկի, առավել եւս, որ չկա որևէ բարեփոխում արմատական։ Եթե գոնե լիներ այն բարեփոխումները, որի մասին մենք խոսում ենք, ինչ որտեղ արդյոք, բայց եթե մի մարդ աներ այն բարեփոխումները, որի մասին մենք խոսում ենք, ինքը հաստատ կաներ նաև կվերականգնել ընտրելու ընտրելու իրավունքը։ Այո, ստանդամ ես կգնայի, եթե դա համակարգ էր փոխելու մի ձայն։ Կոնկրետ ինչ որ անձից ազատվելու համար ամեն դեպքում ունենք այն, ինչ ունենք, շնորհակալություն։ Եթե ավելացնելու որևիցե ունեք, խնդրեմ, եթե չէ։ Դե այդքան է, ես ուղղակի կխնդրեմ մեր քաղաքացիներին լինել ավելի ողջամիտ, հա, լինել ավելի հետևող, չսահմանափակվել զուտ էմոցիոնալ բաներով, այսինքն այդ պահը, այդ ժամանակաշրջանը անցել է, որ գիտեք մեր վարչապետը ասեց, ուրեմն սենց բան, այդ ժամանակը անցել է վաղուց, ու արդեն մի քիչ էլ որ շարունակենք այդ մոտեցումով նայենք, մենք կարող ենք ընդհանրապես լրիվ կորցնենք այն ձեռբերումները, որոնք որ մենք ստացանք այս փոփոխությունների արդյունքում, ու եկեք այդքան չտարվենք այդ էմոցիոնալ հեղափոխություններ, ինչ էր տեղափոխություններ, թե իշխանափոխություններ այդ տերմինաբանությամբ, փորձենք լինենք պահանջատեր քաղաքացիները, հասկանանք ինչի համար ենք ցայն տալի մեկին կամ մյուսին, ինչի համար ենք քվեարկում մի բանի համար եւ այլն, 2-3 տարուց հետո լինելու են ընտրություններ կամ երբ որ կլինեն ընտրություններ, այդ ժամանակ արդեն քաղաքացիներին ավելի կոչ եմ անում, ավելի գիտակցված ընտրություն կատարել, էլի չգնալ ես նույն սերսպիտակ։ Եվ նաեւ ուզում եմ միանալ ձեզ, կոչ անել այդ, այսպես ասած, բլոգերային այդպիսի կերպարներ կա, չէ, ուրեմն դեռ խոսք չէր գնացել, արդեն իրանք այոն դրել էին ու քարոզում էին, որ այո, բայց չգիտեն, անկեղծ ասած չգիտեին ինչի, մեկ հետ էլ զրուցեցի, տեղյակ չէին, թե ինչն է փոխվում, բայց կոչ են անում ու հետևից ասենք սենց 100-ավոր, 1000-ավոր լայքեր, չի կարելի ու նաև չի կարելի, դա զոմբիացնելու տեխնոլոգիա է, զերս մնացեք այդպիսի բաներից, դուք դրանով լավություն չեք անում, ոչ, այո, ոչ մեկին, ոչ մեն զուբե, նաև այդ մանիպուլյացիաներից, նաև պաշտոնական դիրքը չարաշայելու բաներից, այսինքն ինչքան է մենք ասենք, հա լավն է իշխանությունը, դե իշխանությունը որ վայելում է ժողովրդի վստահություն, դեռ չի նշանակում, որ ինքը կարող է անել այն, ինչ որ անում էր նախորդ իշխանությունը, այսինքն փորձենք գոնե որակապես փոխել թե ընտրական այդ պայքարը, թե այդ քարոշչությունը, այսինքն ի պաշտոնե մարդիկ չսկսեն իրանց դիրքը բանել, եթե վստահ եք, որ ժողովրդի վստահություն ունեք, ուրեմն ասեցիք մի անգամ մարդիկ կարողանան, բայց ամենակարևորը, որ մարդիկ լինեն պահանջող, հիշեն ինչի համար է իշխանությունը ընտրվել, ինչի համար է նշանակվել, ինչի համար է պատվիրակվել, ինչ ակնկալիք ունենք եւ արդյոք այդ ակնկալիքը ստանում ենք այն ծառայով, որի համար։ Հենց դա է, ես համոզված եմ, որ այդ հանրակրեն 80+ ձայներով անցնելու է այո, հերթական անգամ ջախջախվելու է հանրապետականը, նախկինները եւ այլ եւ այլ եւ այլն իշխանությունը, բայց ինչ է ստանում երկիրը։ Այդ դրա մասին եմ ուզում որ մտածենք եւ ամեն քայլանում եմ, կուզենք փոխել ամբողջ համակարգը։ Եվ դրա համար կարծում շատ շատեր ես նաև դուք եւ մենք կգնայինք եւ կքվիակենք։ Շնորհակալություն պարոն Գրիգորյան, սիրելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը
ազգային առաջընթաց կուսակցության մամլոքարտուղար իրավաբան Հայ Գրիգորյաններ, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։Հեղափոխության հաղթանակի հենց երկրորդ օրը մենք պետք է իլուր աշխարհի հայտարարեինք, թե մենք որ ճանապարհով ենք ընթանալու այսուհետ։ Պայքարում ենք, որ վերջապես մարտի 1-ի գործերը, սրանց արած զերծարարությունները, սրանց սպանությունները, սրանց ամեն ինչը բացվի։ Այդ ողորմելիներ, քանի օգու գիտեք, որ իր կյանքից 20 տարի բռնադատված է եղել, որոնց է 18-ը մանդուակսոր։ Կան մի բան, նախակայ պաշտոնը միլիարդատեր արդարնալ է, հնարավոր չի, գեներալը դղյակ չի կարող ունենալ, վերջացավ, քննելու բան չկա։ Սիրելի հայրենակիցներ, 2020 թվականին լրանում է Հայաստանի և Թուրքիայի սահմանը որոշող Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ Այդ առիթով Modus Vivendi կենտրոնը և Լիոն տպագրատունը հրատարակել են պատի եռածալ օրացույց՝ իրավարար վճռի քարտեզով։ Օրացույցները վաճառվում են համապատասխան ծրարների մեջ։ Այն կարող եք ձեռք բերել ինչպես Երևանում, այնպես էլ այստեղ Գլենդելում գործող հայկական Ապրիլ և Սանդարապատ գրախանութներում։ Մեծածախ գնումների համար զանգարեք երևացող հեռախոսահամարներով և ամենակարևորը, վաճառքից ստացված ողջ հասույթը կհատկացվի Միացյալ Նահանգների կողմից Հայաստանի Հանրապետության ճանաչման 100-ամյակի փաստաթղթերի ժողովածուի տպագրությանը։ Այսօր Plus Film արտադրությունը ներկայացնում է Նարինե Մկրտչյանի և Արսեն Ազատյանի նրա մասին, կամ թե ինչպես նա չվախեցավ արչից նոր ֆիլմը։ Ֆիլմի հիմքում Գյումրիում ռուս զինվորի կողմից կատարած ոչնչագործությունն է, որը ցնցեց ողջ հայ հանրությունը։ Իսկ մեր մասին աշխարհում ինչ որ մեկն իմացավ։ Այս ֆիլմը Խաչի արջև արժանապատվության մասին է։ Սատանան ուժ չունի։ Փետրվարի 14-ից դիտեք Լեմլի Գլենդել կինոթատրոնում։